բավականին բարդ է իրոք կողմնորոշվելը, բայց վստահեցնում եմ ձեզ, մարդու մոտ նման դեպքում առաջանում է ինքնապաշտպանության իրավունք, այսպես ասած, եւ մարդը այո ընդունակ է, նաեւ որոշակի գործողություններ կատարի, որը կարա իրավաչապությունից դուրս գա։ Տվյալ դեպքում, գիտեք, ավականունիստ է, ավականիստում քննարկում են ավականու հարցեր։ Շատ ցիվիլ կլներ, որ այդ հարցը ներկայացվեր, նաեւ առաջարկություն արվեր այդ խնդիրը լուծելու հետ կապված միջոցներ գտնելու։ Բայց դրա փոխարեն, երբ գնում է փողոցային, դա կարծում եմ հարիր չէ։ Ուղղակի հարիր չէ այդ կուլտուրան մշակույթը, դա ոչ միայն վերաբերում է ավականին, այլ վերաբերում չէ, նաև հաճախ ազգային ժողովում, այլ տեղերում, այլ ժողովների ժամանակ, ինստիտուտներում, բույրում, դպրոցներում եւ այլն։ Պետք է կարծում եմ մշակել կուլտուրա միմյանց սիրելու, միմյանց հարգելու։ Եվ ավելի ավարտեմ խոսքս, գիտեք, չափանիշներով ստանդարտ չկա, բայց ես ինձ եւ ոչ մեկ իրան իրավունք չի վերապահի, դրան կողքը գնա իր որոշակի գործողություններ կատարի, ասենք, հա, ասենք ընդհուպ։ Նույնը ավականիստում չեմ կարծում կա մի օրենք, մի իրավաչափ, իրավակարգ, որ պետք է ավականու գործառույթների զուգահեռ նաև այդ կարգի գործողություններ կատարեն։ Գիտեք, կա համաչափության կանոն, համաչափության օրենք, եւ պետք է ուղղակի բացառել նման գործողությունները։ Ինչ վերաբերում է քրեն հետապնդել արկի, թե ոչ, լիազոր մարմինները կտան դրա գնահատականը։ Բռնությունը իրականացրեցին, անձակազմկա թե չկա, վերեցին դա, հապեցին, անձակազմկա թե չկա, բայց ինքը երևույթը ոչ միայն բարոյական հարցյան վրա ճիշտ չեմ, այլ նաև իրավական հարցյան վրա։